Շնորհակալ եմ, պարոն Մաթեոսյան, հիմա ֆունդամենտալ հարցը հետևյալն է, մենք պատրաստ ենք կամ հոկտեմբերի 1-ի դրությամբ պատրաստ կլինենք ամբողջ ծավալով այդ, եթե ես ճիշտ եմ հասկանում, այդ մասշտաբի միջոցառում մեր երկրում նախկինում երբեք տեղի չունեցել։ Պարոն վարչապետ, ճիշտ եք հիշում, ոչ ծավալներով, այսինքն մասնակցության թվով մենք նման մասշտաբի միջոցառում Հայաստանում չենք անցկացրել, նաև գլոբալ հարթակի նախագահության նման կարգավիճակ չենք ունեցել, որովհետև կա թյուրըմբռնում, որ մենք ուղղակի հյուրընկալում ենք ԿՕՊ-ը, այնինչ մենք հյուրընկալում ենք ԿՕՊ-ը եւ եւս 2 տարի ժամկետով մինչեւ 2028 թվականի հոկտեմբերը նախագահելու ենք։ Հայաստանը արդեն իսկ համարվում է ամենակենսաբազմազան երկրներից մեկը աշխարհում եւ կենսաբազմազանության օջախներից մեկն է հանդիսանում առհասարակ, բայց ԿՕՊ-ը հյուրընկալելով եւ նախագահելով մենք արդեն իսկ կդառնանք նաեւ գլոբալ որոշումների կայացման կենտրոններից մեկը։ Միջոցառման համար նախատեսված աշխատանքները դեռ շարունակվում են, շատ աշխատանք կա անելու, բայց վստահ եմ մենք ժամանակին շենքը կավարտենք, կհանձնենք նաեւ այլ կազմակերպչական հարցեր, քանի որ միայն շինարարությունը չի։ Հիմա հարգելի գործընկերներ, նախ արդեն ասեց նախարարը, որ սպասվում է 10,000-ից 15,000 մարդու մասնակցություն, համենայն դեպս սովորաբար այդ միջոցառումների միջին մասնակցությունը այդքան է, ինչը նշանակում է, որ նաև туриզմի շատ մեծ ներհոսք է լինելու, եւ սա նաև լավ հնարավորություն է մեր մասնավոր հատվածի համար նախ ծառայություններ մատուցել եւ հետո իրենց մատուցած ծառայությունները գովազդել, որովհետեւ կարծում եմ, որ շատ երկրներում կա այդ երևույթը, բայց մեր երկրում կարծես թե ինքը շատ տեսանելի կերպով դրսևորվում է, մեկ անգամ Հայաստան եկած մարդիկ անպայման ուրիշներին էլ խորհուրդ են տալիս գալ եւ իրենք էլ են վերադառնում։ Այսինքն մանավանդ туриզմի ոլորտում մեր վերընթաց զարգացման այս իրավիճակում սա լավ հնարավորություն է Հայաստանի туриզմի եւ մասնավոր ընկերությունների համար, այդ թվում իրենց ծառայությունները գովազդել եւ նոր գործընկերություններ ձեռք բերել։ Հաջորդը մենք ըստ էության կազմակերպչական աշխատանքները ֆինանսավորել ենք պետական բյուջեից, բայց ներդրումների հիմնական ուղղությունը եղել է մասնավոր հատվածում եւ մասնավորապես մենք մեծ ներդրում ենք արել Մերիդիան կենտրոնում, բայց նաեւ այդ ներդրումների դիմաց մենք նաեւ ձեռքբերում ենք ունեցել եւ մասնավորապես այս որոշումների արդյունքում առաջիկա 8 տարվա ընթացքում մենք 8 տարվա, պարոն Մաթեոսյան։ Պարոն վարչապետ, մենք Մերիդիան Էքսպո կենտրոնի հետ կնքել ենք ծառայությունների մատուցման պայմանագիր, այն պայմանով, որ ինքը շինարարական աշխատանքները կիրականացնի ՄԱԿ-ի պահանջին համապատասխան։ Դրա փոխարեն մենք փաստացի վարձակալում ենք որպես ծառայության պայմանագրի մաս 2026 թվականը ամբողջությամբ եւ 2027 թվականի հունվարի 1-ից սկսած 8 տարի տևողությամբ եւս 400 օր կանխավճարով ձեռք ենք բերում, որը իհարկե հետո կառավարությունը իր հայեցողությամբ հնարավորություն կունենա օգտագործել։ 8 տարի 400 օր մենք այդ ձևավորված ենթակառուցվածքը կառավարությունը իր հայեցողությամբ կարող է օգտագործել։ Նախ ես ուզում եմ ասել, որ սա շատ կարևոր նախագիծ է, որովհետև մենք երբեմն դժվարություններ ենք ունենում միջոցառումներ կազմակերպելիս եւ հյուրընկալելիս եւ այս ներդրմամբ մենք ըստ էության ֆունդամենտալ ձևով լուծում ենք այդ հարցը, որ ցանկացած մասշտաբի միջոցառում Հայաստանի Հանրապետությունը կարող է հյուրընկալել, ցանկացած մասշտաբի իհարկե մեզ որոշակի սահմաններում, իհարկե նաեւ մեր ունեցած մյուս ենթակառուցվածքների հետ միասին եւ սա շատ կարեւոր է, որ ունենանք պատշաճ ժամանակակից միջազգային ստանդարտներին համապատասխանող ֆիզիկական ենթակառուցվածք, իսկ այս դեպքում վստահ ենք, որ միջազգային ստանդարտներին համապատասխանող ենթակառուցվածք ենք ունենալու, որովհետև բոլոր աշխատանքները իրականացվում են Միացյալ Ազգերի կազմակերպության համապատասխան գործակալության վերահսկողության ներքո եւ նրանք են ըստ էության տեխնիկական առաջադրանքները տալիս, նաեւ Երևանի այդ հատվածը վերջին շրջանում կատարված աշխատանքների եւ ներդրումների արդյունքում նոր շունչ է ստանում, ուզում եմ ասել, որ մենք այնտեղ այս աշխատանքների ընթացքում հայտնաբերեցինք, որ Երևանի հաղթանակ կամուրջը
Արշակունյաց պողոտային միացնող ճանապարհ կա, որը չի գործում երկար տարիներ եւ մենք այս աշխատանքի ընթացքում նաեւ Երևանը նոր փողոց կունենա եւ ես առաջարկել եմ, որ Երևանի քաղաքապետարանի մեր գործընկերները այդ փողոց անվանեն COP 17-ի փողոց, որպես նաեւ այդ համաշխարհային միջոցառման նշանավորում եւ բացի այդ հարակից ենթակառուցվածքներ, ճանապարհ, մայթեր, այդ ենթակառուցվածքներ վերականգնվում են Կարմիր կամուրջի հետ, նրանք շատ կարեւոր մի մաս են կազմում եւ նաեւ Երևանի պատմամշակութային մի կլաստեր եւս ավելանում է նաեւ հանդիպումների եւ միջոցառումների եւ իհարկե մնացած մասով Հայաստանի միջազգային դերակատարման մասով նույնպես սա շատ կարևոր միջոցառում է եւ կարծում եմ, որ մենք նաեւ կարևոր է իմանանք, որ այդ առաջկա 8 տարում այդ 400 օրվա օգտագործումը պետք է պլանավորենք, բայց այդ 8 տարուց եւ 400 օրվանից դուրս էլ Հայաստանի համար կարևոր ենթակառուցվածք է, չնայած մենք հիմա արդեն պլանավորում ենք, մասնավորապես այս պահին գաղափար կա, որ այս տարվա մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխությունը հենց այնտեղ կառուցվող նոր դահլիճում կիրականացնենք եւ նաեւ մեր գործընկերների բոլորիդ ուշադրությունը հրավիրում եմ, որ այդտեղ այդպիսի հնարավորություն կա եւ միջոցառումներ կազմակերպելիս ըստ անհրաժեշտության, եթե անհրաժեշտություն լինի, նկատի ունեցեք, որ մենք այնտեղ արդեն 2027 թվականի հունվարի 1-ից կամ չէ, այս տարվանից արդեն կունենանք հնարավորություն այդ տարածքները օգտագործել։ Իսկ COP 17-ը պատշաճ մակարդակով անցկացնելը իհարկե շատ կարևոր է մեզ համար, նաև շատ կարևոր է լավ հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի միջազգային տեսանելիությունը եւ ճանաչելիությունը ավելի բարձրացնել եւ իհարկե մենք ունենք նաև մեդիա ռազմավարություն, ինֆորմացիոն արշավներ, հիմա Հայաստանի Հանրապետությունում շատ տեղերում արդեն տեսանելի է COP 17-ի վահանակները եւ ըստ էության մենք արդեն մտնում ենք միջոցառման եզրափակիչ փուլ եւ բոլոր գործընկերներին խնդրում եմ, որպեսզի կազմակերպչական աջակցություն ցուցաբերեն, նաեւ որոշակի հանրային նախաձեռնություններ կան տարբեր միջոցառումներ կազմակերպելու, որը կմտնի այդ տրամաբանության մեջ եւ իհարկե նաեւ շատ լավ առիթ է, որպեսզի մենք եւս մեկ անգամ անդրադարձ կատարենք բնապահպանական մեր օրակարգերին եւ մեր նախագահության շրջանը պետք է օգտագործենք, որպեսզի հաղորդակից լինենք շրջակա միջավայրի եւ բնապահպանական այն օրակարգերին եւ հնարավորություններին եւ նոր ձեռքբերումներին իրավիճակի կառավարման, որը ժամանակակից աշխարհում գոյություն ունի։ Այնպես որ հաջողություն եմ մաղթում մեզ այս կարևորագույն միջոցառումը պատշաճ ձևով իրականացնելու գործում։ Խնդրենք կան դիտարկումներ համեցիկ։ Պարոն վարչապետ, պարզապես նշեմ, որ այս տարվա գագաթնաժողովը միշտ ավանդաբար Մերիդիանում է անցկացվում, բայց օգտվելով այդ 400 օրերից մենք նոյեմբերին ծրիորեն ենք դա անելու։ Ինչ գագաթնաժողով, որի մաս։ Հայաստան-Սփյուռք գագաթնաժողով։ Հայաստան-Սփյուռք գագաթնաժողով երբ է նախատեսվում։ Նախատեսված նախորդն էլ էր Մերիդիանում։ Միշտ նախորդն էլ եւ 2022։ Բայց այս տարի այս անգամ ավելի լավ պայմաններ կլինեն այնտեղ ակնհայտորեն։ Խնդրեմ այլ դիտարկումներ համեցեք։ Պարոն վարչապետ, ուղղակի հավելեմ, որ մենք մեծականակ միավորներով գույք ենք ձեռք բերում, օրինակ կահույք։ Հիմա նախորդ միջոցառումների համար գնված գույքերը մենք օգտագործելու ենք կոպի համար, բայց նաև մեծ քանակությամբ գրասենյակային գույքեր ենք ձեռք բերելու։ Միջոցառումը ավարտից հետո զեկուցագրով կներկայացնենք կառավարություն, կարծում եմ գործընկերները իրենց գերատեսչությունների համար կօգտակար կլինի, որ տեղեկացված լինեն։ Այո, համապատասխան ընթացակարգերով այնտեղ բավականին մեծ ծավալով գույք կա, նաև եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում էլ նույնպես այդպիսի հարց կա, դա նույնպես հարց է, որը հնդածս պետք է կառավարենք։ Այլ դիտարկումներ չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը,
Դեմ չկա, որոշումն ընդունված է։